Ay ena Türkiye avtonerleri umen tegis nerkev açı vıra lırriv մեր սեփական դաշտերն է լրիվ այնա լրիվ է ավիրակարած դաշտերն այ հələ Տեղ գյուղի դաշտերում ինժեներական աշխատանքներ են անում ադրբեջանցի զինծառայողները Գյուղացիների խոսքով հայկական հողում 2 օրում ավելի քան 10 հենակետ է դրել թշնամին Մեր կողմում ընդամենը ոստիկանական անցակետեր են, որտեղ արգելում են բնակիչներին սեփական դաշտեր գնալ։ Այս մեր ԱԱԾ-ն կարծես կուրսի է եղել։ Կուրսի է եղել, եթե կուրսի չի եղել, իրենք ստեղ են եղել, որ թուրքը եկել է, խիչ են կուրսի պահել գյուղի ժողովրդին, որ եկել է ժողովուրդ հասնեն այդտեղ։ Էսա մեր կառավարությունը, էս հա սենց են անում։ Ուր գնալ, մարդիկ ուր գնալ հիմա, առանձնապահությունը էս զորում էր մեր անասունները, էս զորում էին պահում, որտեղ գան, թուրքը վերև կանգնած, չոբանը ոնց գնան անասուն պահի, ձեզ հարց տվեք, ղեկավարություն, Փաշինյան, ես քեզ ամեն ինչն էլ ասում եմ, արի տես, ռեկլամ ես անում քեզ, արի մի հատ նայիս տե, ընտրության վաղտը գրեն ապագա կա, արի տես ապագան որն է, Էնա թուրքերը մտած դաշտի մեջ մեր։ Հինգշաբթի էր Փաշինյանը հայտարարել, թե իր բառերով հայկական դիրքերի փոփոխություն տեղի չի ունեցել։ Նյուդեի հետ զրույցում հաստատում են տեղի բնակիչները։ Դիրքերի փոփոխություն տեղի չի ունեցել, որովհետև այդ տարածքում առհասարակ դիրքեր չեն եղել։ Գյուղացուցորենի դաշտը, մեղվի փեթակներն ու արոտավայրերն է ավիրել թշնամին։ 50 հատ մեղվա փեթակ թողալը մնդե։ Ոնց բերեմ դե հիմա Մենակ եմ 500 հատ մեղուկ աստե դրած։ Ժողովուրդը մնացել են կանգնած, ոնց բերեն։ Չեն էլ կարում հանեն դաժե, որտեղ վերևը թուրքն է կանգնած։ Տեղի ավականու անդամ Մասի Զեյնալյանի 2 հեկտար տարածքում այսօր էլ ակտիվ աշխատում է թշնամու էքսկավատորը։ Հողին է հավասարեցնում Մասիսի ընտանիքի ապրուստի միակ միջոցը՝ ցորենի դաշտը։ Հարցը ունի 2 լուծում կամ քարտեզներով ճշտեն սահմանները կամ պատերազմ։ Բերեք Հայաստանը տանք, եթե վախենում ենք էսկալացիայից, եթանք Վրաստանում ապրենք, արտասահմանում ապրենք։ Տեղի բնակիչները պահանջում են իրենց զենք տալ թշնամու հաջորդ առաջխաղացումը կանխելու, գոնե իրենց երեխաներին փրկելու համար, չնայած զգում են, որ իրենց անտեսող իշխանությունը թշնամու հետ գործարքի է գնացել։ Չեն թողնում տուսկենք, արգելացա։ Ասինքս, որ արգելում են, ուրեմն տվածա չէ, տվել են։ Մարդ իրա սեփական հողում կասի, արի թուրքարի կանգնի, որ գյուղի հերանից ես։ Պայմանավորված են լաց, ավոտ տանեմ, ես ապացուցնել ունեմ։ Ապացուցնել ունեմ։ Եթե միտումնավոր չի լա, խիչ ես դու առաջացականը, մեր սեփական հողն է տա։ Տեղի բնակիչը պատմում է, որ ադրբեջանցիների առաջխաղացումից 5 օր առաջ ԱԱԾ սահմանապահների է հանդիպել, հարց ու փորձ արել, ինչու են սահմանից այդքան հեռու տեղավորվում։ Ես գիտեի տայնելու է։ Ես բարբարով ասում, ես մեր սև քերցան պիսինելից միջև Հասանի պոստ ենք ասում, թե եկել եմ սա երևի պյանն են, սահմանապահ զորքերն էին, պյան են քանդում, խրամատ են քանդում, պոստ են սարքում, կայնի ասի այդ պոստ եք սարքում, ասում մեր սահման ընդեղ է, ասում հոպար ջան, այդ հարցերը մեզ չտաս, չենք պատասխանելու, հարցեր չտաս տա հենց, պարզա չէ որ իմացել։ Բնակիչները հարցնում են, ինչու թշնամու առաջխաղացման սցենարի մասին չի իմացել ԱԱԾ-ն և ինչու են մեր ազգային անվտանգության պատասխանատուները գործում էսկալացիա թույլ չտալու տրամաբանությամբ։ Իրենց գյուղում այդ տրամաբանությունը չի գործում, զենք են ուզում, որ պաշտպանեն հողը։ Ուզում ենք նորից զոհ տանք, բայց հողը պահենք։ Էդ էլ խնդրում ենք ղեկավարներից, որ ինչ որ մեկը գա զենքի համար։ Ինչ ուզում են տա, մենակ զենք լինի։ Մահակներ տան թող։ Դու խավլերի կանած զենքի ես սպասում։ Զենքի ես սպասում, մի հատ հրամանի ես սպասում առաջքին էլ։ Զենքա պետք է, ժողովրդին զենքա պետք։ Թուրքին պիտի ես։ Թուրքի հետ ինչ բան աղջիկ։ Ժողովուրդը շատ ալս այս բանակցությունների մասին։ Էլ ժողովուրդ չի հավատում։